Բարև բոլորին, այսօր հուլիսի 25-ն է, օրը 5-7-ի։ Մինչև ժամը 23:23 կլինի լուսնային 20-րդ օրը։ Իսկ 23:23-ից մինչև հուլիսի 26-ը ժամը 23:30 կլինի լուսնային 21-րդ օրը։ Լուսնային 21-րդ օրվա գույներն են. երկնագույնը, կապույտը և կանաչը։ Օրվա քարերը դա ավենտուրինն է, օբսիդիան և պիրիտը։ Օրվա կարգախոսը դա ստեղծում և փոխշահավետ համագործակցություն։ Իսկ օրվա խորհրդանիշը դա ձիերն են, ձիերի երամակը և կարգը։ Լուսնային 21-րդ օրը ամենաակտիվ օրերից մեկն է։ Իրադարձությունները կզարգանան ձիու վազքի տեմպերով։ Այսօրն անգամ կարգախոս ունի, շարժումը կյանք է, ևս մեկ կարգախոս։ Համարձակորեն գնացեք դեպի ապագա, անցյալում թողնելով վախերն ու կասկածները։ Կլինեք ուրախ, լավատես և էներգիայով լի։ Օրը ամենահարմարն է տոների և զվարճանքի համար, հատկապես մրցակցության հետ կապված ցանկացած սպորտային տոների համար։ Տնային տնտեսուհիները պետք է նկատի ունենան, որ սա լավագույն օրն է ապագայի համար սնունդ պատրաստելու համար։ Այսինքն, փաթաթված թթուներ, մուրաբաներ, մարինադներ և կոմպոտները կմնան մի ամբողջ տարի և չեն կորցնի իրենց գերազանց համը։ Շատ լավ է այսօրը ցանկացած նոր գործ սկսելը, հատկապես աշխատանքի ընդունվելու և երկար ճանապարհորդությունների մեկնելու համար։ Ցանկացած զանգվածային միջոցառում շատ հաջող կստացվի՝ հանրահավաքներ, հանդիպումներ, ցանկացած համատեղ գործունեություն, զանգվածային հանդիսություններ և տոներ։ Այսօրը հարկավոր չէ միայնակ մնալ, օրը հաջող է նոր ծանոթությունների համար։ Այսօր առավել քան երբևէ ճիշտ պահն է զգացմունքները խոստովանելու համար։ Լուսնային 21-րդ օրը հաջողության հասնելու համար պետք է լինել շատ ազնիվ, հատկապես ինքներդ ձեզ հետ։ Չշեղվեք արդարության սկզբունքներից նույնիսկ մանրուքներում։ Այսօրվա մտածված ամեն ինչ արագ կիրականանա, բոլոր խոչընդոտները կհաղթահարվեն։ 21-րդ լուսնային օրը հիվանդությունները վտանգավոր չեն։ Ամենաբարենպաս ժամանակն է նրանց համար, ովքեր ցանկանում են ազատվել ծխախոտից և ալկոհոլից, նաև ցանկացած կախվածությունից։ 21-րդ լուսնային օրը խոցելի են լյարդը և արյունաստեղծ օրգանները, ինչպես նաև խոցելի են որովայնը և կոնքերը։ Պետք է ուտել այնպիսի մթերքներ, որոնք բարձրացնում են հեմոգլոբինը։ Ֆիզիկական ակտիվությունն այսօր թույլատրելի է, որքան կարող եք շատ մարզվեք։ Հղիություն. Այսօրը բեղմնավորված մարդիկ կլինեն պայքարող։ 21-րդ լուսնային օրը ծնված մարդիկ կարող են չափազանց հպարտ լինել, կամ կարող են դառնալ ազնիվ ասպետներ, առանց վախի և նախատինքների, միշտ պատրաստ պաշտպանել թույլերին, օգնության հասնել անպաշտպաններին։ Բայց թե առաջին, թե երկրորդ տարբերակում այս մարդիկ աշխատասեր են և արդյունավետ։ Ծնողների, ընկերների, սիրելիների, գործընկերների հետ հարաբերություններում միշտ զսպված են լինում։ 21-րդ լուսնային օրը ծնվածներին բնորոշ են համբերությունն ու աշխատասիրությունը։ Թույլ մի տվեք, որ հպարտությունը տիրի ձեր մտքերին, որպեսզի չվերածվեք կարիերիստի, ով անցնում է մարդկանց գլխի վրայով, և վստահ է, որ նպատակն արդարացնում է միջոցները։ 21-րդ լուսնային օրվա ծնվածները լավագույն մարդիկ են, արդարության համար պայքարողներ, հոգով մաքուր, ազնիվ, հավատարիմ և նվիրված։ Սանրվածք. Այսօրվա սանրվածքը կլուծի նյութական և առողջական խնդիրներ։ Եթե ունեք ֆինանսական կամ առողջական խնդիրներ, ապա օրը գոնե մի քանի մաս կտրեք և ամեն ինչ կորոշվի այնպես, ինչպես ձեզ անհրաժեշտ է։ Մազերի ներկում. Մազերը ներկելով ձեր շուրջ կգրավեք վառ մարդկանց և կլինեք լավատես։ Ոչ բոլորն են ցանկանում վերածվել շիկահերների, սակայն եթե այդ երանգը ներկեք, ապա մարդիկ մագնիսի նման կձգվեն դեպի ձեզ։ Նոր մտերիմ ծանոթություններ կունենաք, հիանալի, վստահելի գործնական գործընկերներ, հնարավոր են նաև ռոմանտիկ հարաբերություններ։ Կարմիր երանգներով ներկելը ձեզ լավատեսություն կբերի և ավելի հեշտ կզգաք ձախողման վտանգը։ Բիզնես և աշխատանք. Լավագույն օրն է նրանց համար, ովքեր աշխատանք են փնտրում։ Այսօրը դուք պետք է ուղարկեք ռեզյումեներ և անցկացնեք հարցազրույցներ։ Շատ լավ է 21-րդ լուսնային օրը նոր աշխատանքի անցնելու համար, քանի որ դա գրեթե երաշխիք է, որ դուք երկար կմնաք այդ աշխատավայրում և հաջողության կհասնեք։
Հաջող կլինի ոչ միայն աշխատանքի փոփոխությունը, այլև պաշտոնի փոփոխությունը, անգամ մասնագիտության փոփոխությունը։ Շատ լավ օր է ճամփորդելու համար։ Այսօր սկսված ստեղծագործական նախագծերը կլինեն հաջողությամբ։ Հաջող կլինեն լուսնային 21-րդ օրը մեկնարկած գործողումները, օգտագործելով ցամաքային տրանսպորտ։ Բարենպաստ օրը ձեռներեցության, պայմանագրերի և արգուվաճարկի գործարքների կնքման, առևտրի և պահածոներով արտադրանք պատրաստելու համար։ Հաջողությունն ու ճանաչումը կուղեկցեն ցուցահանդեսների, համերգների, արվեստագետների հետ հանդիպումների, ցանկացած մշակութային իրադարձությունների կազմակերպիչներին։ Կարող եք տեղափոխվել այլ աշխատանքի, փոխել բնակարանը կամ գրասենյակը, գնալ նավարկության կամ գործուղման, նաև ճանապարհորդել։ Լավագույն օրն է աշխատանք փնտրողների համար։ Նա, ով այսօր կփակի իր բոլոր պարտքերը, գումարային հաջողություն կունենա։ Երբ կորոշեն յուրաքանչյուր յուրահատուկ մեքենա արտադրել, օրինակ թռչող կամ ժամանակի մեքենա, ապա դրանք վերջապես կհորինեն հենց 21-րդ լուսնային օրը։ Անձնական կյանք, անցյալին հրաժեշտի օր է, կարող եք ազատվել հնացած զգացմունքներից։ Ոչ մի դեպքում տանոմի նստեք, հատկապես մենակ։ Գնացեք թատրոն, համերգ, թանգարան, փառատոն, մի խոսքով մի տեղ, որտեղ շատ մարդիկ կան և ինչ-որ բան է տեղի ունենում։ Հիանալի օր է հարսանիքի համար, եթե երիտասարդ եք և էներգիայով լի։ Ամուսնության գրանցման համար ավելի լավ օր չկա։ Եթե վիճակախաղի տոմս գնելու անհրաժեշտություն եք զգում, ապա անպայման պետք է այն գնել։ Մեծ է հավանականությունը, որ այն կարող է շահավետ լինել։ Ուշադիր լսեք ինքներդ ձեզ, ձեր ներքին ձայնին։ Խորհուրդ է տրվում այդ օրը կատարել բարի գործեր, ինչպիսիք են նվիրատվությունը, այցելությունները, մանկատներ և այլն։ Այս օրերին իրականացվում են մաքրման տարբեր պրակտիկաներ և ծեսեր։ Կա այնպիսի հրաշալի ծես, ինչպիսին է քամուց մաքրումը։ Դիմացեք քամուն և թույլ տվեք, որ այն փչի ձեզ վրա։ Բոլոր վրդովմունքները, վշտերը, անհաջողությունները քամին կտանի։ Երազները նշանակություն չունեն։ Ոմանք շատ քիչ կարող են իրականանալ։ Մանիկյուր կամ պեդիկյուրը ավելի լավ է հետաձգել։ 21-րդ լուսնային օրվա ակտիվ օրգանը լյարդն է, փորձեք չծանրաբեռնել այն։ Եվ կարող է գործուղման կամ ճանապարհորդության գնալ, բայց միայն գնացքով կամ մեքենայով։ Այսօրը նաև բարենպաստ է առևտրով զբաղվելու համար։ Այգեգործության համար օրը իդեալական է բույսերի վերգետնյա մասերի հետ աշխատելու համար։ Ինչ կարող եք անել այդ լուսնային օրը։ Ստեղծագործական գաղափարներ, ուղեղի աշխատանք, կոլեկտիվ միջոցառումներ, նոր ծանոթություններ և ֆինանսական գործարքներ։ Եվ ինչից պետք է խուսափել այդ լուսնային օրը։ Օրն անցկացնել միայնակ, ֆիզիկապես քրտնաջան աշխատեք և իհարկե պարտքով գումար տաք։ Օրը 5-7-ի է, Յուպիտերի օրն է։ 5-7-ին տալիս է մի շարք հետաքրքիր հատկություններ։ Այս օրը բարենպաստ է համարվում կրթության, կարիերայի, ճամփորդության և ֆինանսների հետ կապված ցանկացած գործի համար։ Այսօր դուք կարող եք զգալ աճի և ինքնազարգացման կարիք։ Բացի այդ, Յուպիտերը ասոցացվում է առատաձեռնության և ինչ-որ բանով կիսվելու ունակության հետ։ Դրա համար 5-7-ի նույնպես լավ ժամանակ է դառնում բարեգործության և ուրիշներին օգնելու համար։